Varıyor seni barakanlar, varıyor seni handisates. Yavaş cermutuna, ays liuli dahli çevkayutuna, ayn bani var. Mes jögvertakan, aşuvakan, yerkahanakan, yerkarveste, ir aranzin markarit nerov, ir varpet yerkanog nerov, mişt manume bardzun kivra, mişt manume sireli, yev mişt manume ayn çişt uğetsuyce. Որ հարկ է մեզ մեր տեսակի, մեր որակի պահպանման, նհատման և ժառանգման համար։ Այսօր բացառիկ գեղեցիկ օր է, բացառիկ իր ոգեղեն իմաստով, ոգեղեն արժեքով, քանի որ բոլորս կարելի ասել հյուրընկալվել ենք մեր սիրելի Մուրադ Մշեցու ստեղծագործական դարբնոց, և այն երգերը, որ տարիներ շարունակ ապրել են մեր սրտում, այն չքնաղ ստեղծագործությունները, որ հուզել են բազմաթիվ հայորդիների, բազմաթիվ երիտասարդներ լսել են այդ երգերը, հուզվել են, ապրել են դրա ամեն մի բառն իր շորտին կրելով, ոմանք իմացել են Մուրադ Մշեցու անունը, ճանաչել են անձամբ, իսկ ոմանք էլ չեն ճանաչել, չեն իմացել, բայց սիրել են այդ երգերը, այդ ստեղծագործությունները. Երգ, որ դառնում է միտք, երգ, որ դառնում է տեսակի ձևավորող, երգ, որ դառնում է անձնագիր հայի համար, հայի տեսակի համար։ Եվ այդ մարգարիտներից մեկն էլ կոչվում է Արծիվ Սլացի Տաչկա Հայաստան, որի վերնագիրն էլ դարձավ մեր համերգի խորագիրը։ Դե ուրեմն թող այսօր մեզանից յուրաքանչյուրի հոգում ծվարած այդ արծիվը, ահել, ջահել, մատղաշ, թող բացի իր թևերը ու թռնի դեպի, դեպի երկիր, դեպի կարոտ ափերը, դեպի այն հողն ու ջուրը, որտեղ իր բույնն է, որտեղից սկսվում է իր պատմությունը, որտեղ վերջապես հանգում է մեր ուխտը, մեր իղզն ու երազանքը։ Սկսենք մեր համերգային ծրագիրը։ Հաճելի տրամադրություն բոլորին և թուրկրեք սիրով հրավիրել մեր հրաշալի երաժշտախմբին Միքայել Մայլյանի ղեկավարությամբ, ձեր ծափահարությունները խնդրեմ։ Մենք գիտենք գինն ազատության, մենք գիտենք նաև վճարել այն արժանին, ինչ որ պետք է հանուն այդ ազատության։ Ազատության գինը կատարում են Կարեն Մշեցին և Մուրադ Մշեցին։
հայացքի վետատին նվիրյալ նամբավ Մեր կորած ձեր գրի ծավներ սրտիտ մեջ Այդ ծավով արվեցիր կրակով անշեջ Ազատության գինը բյուրկյան թեր արժե Ազատ հայրենիքը հերոսի վացքն է Այդ զոհասեղանին շատ կյանք էր ընգան Որ հայրենիացով մերկին ծիլեր տան Այդ կազյան այս տունը ձեզ նով են կանգում Ձեր կոնը մեզ հավետ կբայի արդում Այդ կազյան այս տունը ձեզ նով են կանգում Ձեր կոնը մեզ հավետ կբայի արդում Վերջին սխրանքըդ Այդ հողում պատվիր Քո կանաշ կյանքըդ Որ հայոց ոճախը Ծաղկի շենանա Ձեր արյան կանգնով Վերքին զորանա Ազատության գինը Բյուրկյան քեր արժե Ազատ հայրենիքը Հերոսի վարսն է Այդ զոհասեղանին Շատ կյան քեր ընկա Հայրենյացողում կրկին ծիներ տան Այդ կազյան այս տունը ձեզ նով է կանգուն Ձեր կունը մեզ հավետ կպահի արդուն Այդ կազյան այս տունը ձեզ նով է կանգուն Ձեր կունը մեզ հավետ կպահի արդուն Կարեն Մշեցի, Մուրադ Մշեցի։ Հետարքիրն այն է, որ մեր այսօրվա համերգային ծրագիրը հագեցած է բավական հետաքրքիր երկ պատկերներով, երկ ասքերով։ Հայի հերոսացման որակի, հայի բացառիկ տեսակի պատմությունը, հայի հերոսացումը, մարտը, ճակատագիրը, կարոտը, Եվ միևնույն ժամանակ սերը, խաղիկը, քաղցր արկածը, որ աննկարագրելի կերպով դարձնում է մեզ իր որակի, իր համ ու հոտի մեջ բացառիկ տեսակ։ Ուրեմն, թույլ տվեք այսօրվա համերգը ասել, որ ձերին է, ժողովրդին է, այսօրվա համերգը դառնում է կամուրջ մեր անցյալի ու մեր ներկայի, այսօրվա համերգը դառնում է ոգեկոչ մեր պապերի և մեր նոր եկող մատղաշ սերնդի մեջ։ Այս պահին հաջորդ գեղեցիկ Մարգարիտ Օրոմյանին կունքնդրենք։ Պաքիկ մտուր, կատարում է Սիրանուշ Գալստյանը։ Արի պաքիկ մտուր, պակուս կնկենու տակ, բերնեք միտքը ծրել, Ինգին շալիտակ, արի պակիկ մտուր, պապուս խնկեն ուտակ,
հերնեք միտքը ծրել, մտնինք իմ շալի տար։ Սիրանուշ Գալստյան, շնորհակալություն։ Ահա թե ինչի համար կարելի է սիրել Մուրադ Մշեցու երգարվեստը, քանի որ նրա գրական տեքստի մեջ կա այնպիսի անկեղծություն, որ շատ հաճախ, եթե երաժշտությունը հանես և դարձնես պարզապես խոսք, մարդ կարող է շիկնել, բայց շիկնել պետք չի, ընդամենը պետք է հասկանալ ջերմությունը, գույնը ու հմայքը, արի ինձ պաքիկ մտուր պապուս խնկենու տակ, թե միտքը ծռի մտի շալից տակ։ Հրաշք։ Շարունակվում է սիրո պատմությունը, շարունակվում է այդ կարոտը, շարունակվում է ջիգյարից էրվելը, շարունակվում է յարի գովքը, և յարի գովքին իր խոսքն է բերելու, Կարեն Մշեցին դիմավորում ենք, իմ յարն է, սիրով ձեզ։ Thank you.
Հարակառում պաչիկը տաքարին, սիրտս գուլա ես կուզեմ իմ յարին, Հարակառում պաչիկը տաքարին, սիրտս գուլա ես կուզեմ իմ յարին, իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու մար է, իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու բար է, դու քար ու բար արե վեքո հակինը, աշխար մանգա սախ ես գիտեմ քո գինը, դու քար ու բար արե վեքո հակինը, աշխար մանգա սախ ես գիտեմ քո գինը, Հարակառում պաչիկը տաքարի, սիրտս գուլա ես կուզեմ իմ յարի, Հարակառում պաչիկը տաքարի, սիրտս գուլա ես կուզեմ իմ յարի. Ազատ ինչ է գիտեմ կարնի սնձի, Յարգար ունե արի երթանք սնձի, Ազատ ինչ է գիտեմ կարնի սնձի, Իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, Նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու բար է, Իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, Նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու բար է, դու քար ու բար շողամ բոտ մի մնա, որ քեզ Սիրտս վրա տակ մնա, դու քար ու բար շողամ բոտ մի մնա, որ քեզ նայեմ սիրտս վրա տակ մնա, Յարգար ունե արի երթանք սնձի, Նազդ ինչ է գիտեմ կարնի սնձի, Յարգար ունե արի երթանք սնձի, Նազդ ինչ է գիտեմ կարնի սնձի. Ես գիշեր կգամ դուրդ բանամ, գլուխս դնեմ բարձիդ քնանամ, Ախ ես գիշեր կգամ դուրդ բանամ, գլուխս դնեմ բարձիդ քնանամ, Իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, Նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու բար է, Իմ յարն է, իմ չարն է, մեն մեկ ու մին ու չարն է, Նոր բար է, նու բար է, զմրուխ դու քար ու բար է, Կամ հոգի սար, կամ սրտի դուրը բացի, դու քար ու բար ես քո յարն է մի մարզի, Կամ հոգի սար, կամ սրտի դուրը բացի, Յարգար ունե արի երթանք սնձի, Նազդ ինչ է գիտեմ կարնի սնձի, Յարգար ունե արի երթանք սնձի, Նազդ ինչ է գիտեմ կարնի սնձի, Ախ ես գիշեր կգամ դուրդ բանամ, Գլուխս դնեմ բարձի քնանամ, Ախ ես գիշեր կգամ դուրդ բանամ, Գլուխս դնեմ բարձի քնանամ, Կարեն Մշեցի և Հուշերպարային համույթ, շնորհակալություն։ Անգեղծ ասած, եթե պատկերացնենք, թե ներքին պատասխանատվության զգացողությունն ու լարվածությունը որքան թանձր է կուլիսներում, քանի որ դահլիճում այսօր այն քաջ գիտակներն են հայկական երգարվեստի, մեր կարոտ երգրի կանչի, որոնք դարեր շարունակ այս մեղեդիները, անգամ բարի ու տարի դարձվածքն ու կառուցվածքը սովորել են իրենց պապերից, իրենց հայրերից։ Եվ այսօր այդ վերադառնում է դարձյալ մեզ ու ուրախալի է տեսնել երիտասարդ մատաղ սերնդին, որ այսպես հիացական ժպիտով նայում է բեմահարթակին և գրում իր արվեստը, իր ուրախությունը և իր տրամադրության ձևավորումը իր տեսակի
զգացողությունը։ Մեր այսօրվա համերգում, որ հիմնականում ընդգրկում է Մուրադ Մշեցու ստեղծագործությունները, տեղ են գտել նաև այլ ստեղծագործություններ, բոլորիս կողմից շատ սիրելի անձանց, երգահանների, աշուղների, բանահավաքների, ազգագրագետների, ինչպիսին մեր Սերով Վարդանյանն է։ Եվ այս պահին կընդրենք նրա չքնաղ ստեղծագործություններից մեկը, որ կոչվում է Վանակարոտ։ Ունկնդրենք այս երկը և հիշենք Շիրազի անմահ տողերը, ոչ ուրիշի հողն է մզում, ոչ էլ երկիրն ուրիշի, նավակներս Վանածովի ալիքներում պիտի պսակեմ։ Ach, you,
բարչի դա Ախերանեք դրները բացվեք Կարիպ կուրմատ հետարնեք Հայուկ իսատ պատեր շարեք Մեկ տունում եք ջանտարնեք Հայուկ իսատ պատեր շարեք Մեկ տունում եք ջանտարնեք Այս ժողովրդի գործերի հազարամյա վկան իր պատմությունն է, իր էպոսը, որի հերոսների բարքն ու գործերը խորը հարգանք են պարտադրում և ավանդվում մայրական շնչով, կաթով, մայրական տաքուկ գրկով և ամեն քաջ նորից դառնում է այդ մոր գիրկը, Սոսե մայրիկի գիրկը։ Thank you.
Մուրադ մշեցու այս չքնաղ երգը, այս չքնաղ ստեղծագործությունը հենց այսպես պատկեր դարձավ, որպեսզի մայրական գրկով ջերմանան մեր հաջորդիկներ բլուրի վրա։ Իսկ հաջորդ չքնաղ ստեղծագործության համար որպես նախաբան, ինձ թվում է կարելի այս տողերը հնչեցնել. Հուր են սիրո սևի սիրուն, լույս աղջիկներն Հայաստանի, սրտիս վրա քայլող գարուն հույս աղջիկներն Հայաստանի, իմ սիրտն ինչ է ախ թե ուզեն, բերդեր կառնեն մի հայացքով, անառիկ բերդ ու սիրոսյուն լույս աղջիկներն Հայաստանի, Հովհանես Շիրազ։ Իսկ այս պահին Մուրադ Մշեցու ձոներքը մեր աննման հայուհիներին յաժ խորոդ է, կատարում է Կարեն Մշեցին։ Սրտիկ մալուր կմնա,
որոտե, կամ սմանու շակոտոտե, կամ ծարե գակտակուկ է, ալու ատլասակուկ է, յար խորոտ խորոտե, կամ սմանու շակոտոտե, կամ ծարե գակտակուկ է, ալու ատլասակուկ է, յար խորոտ խորոտե, կամ սմանու շակոտոտե, կամ ծարե գակտակուկ է, ալու ատլասակուկ է, յար խորոտ խորոտե, կամ սմանու շակոտոտե, կամ ծարե գակտակուկ է, ալու ատլասակուկ է. Կլացին կխնդա, կատարում եմ Մուրադ Մշեցին և Սիրանուշ Գալստյանը։
Սիանուշ Գալստյան և հուշել պարային համույթ գեղարվեստական ղեկավար Էդգար Ավետիսյան։ Շարունակենք ես լավ տրամադրությամբ կոտրել տարածությունն ու ժամանակը ու նորից գովքով անցնենք առաջ։ Հաջորդ գեղեցիկ անզուգական կատարումը ևս ներկայացնելու է մեր սիրելի Սիրանուշ Գալստյանը, «Քանցմոմ կհալիմ»։ Սիրանուշ Գալստյան։ Սիրելիներս, այսօր բազմաթիվ երգեր սկսում են մի նոր կենսագրություն, մի նոր պատմություն, հենց այստեղ, այս դահլիճում։
Երկեր, որոնք հնչել են տարբեր առիթներով, տարբեր տեղ, ինչպես խոստովանեց մեր սիրելի Մուրադ Մշեցին, այսօր շատ-շատ երկեր սկսում են նոր կենսագրություն, եւ հենց այս նոր կենսագրությամբ նորից դառնում են ժողովրդինը, դառնում սիրելի, այնքան սիրելի, որ թույլ տվեք անկեղծանալ, երբեմն մոռանում ենք երկի հեղինակին, բայց երկը շատ լավ ենք հիշում ու շատ լավ սիրում, եւ ամեն առիթով հնչում են այդ երկերը, ամեն առիթով սրտեսիր փոխանցվում։ Ահա այսպիսի երկերի նորօրյա կյանքի մեջ իր առանձնահատուկ տեղն ունի Մուրադ Մշեցու «Քարեր հայոց» գեղեցիկ ստեղծագործությունը, որ կներկայացնի Կարեն Մշեցին։ Դիմավորենք։ Me
մեր սարքն են եղել, քարերը հայոց մեր սարքն են եղել, մեզ հետև թևի շուրջ պարեն բռնել, դարերի խոսքը իր վրա Սետև թևի շուրջ պարեն բռնել, դարերի խոսքը իր վրա Կայծակ խփեց, այրեց սրբավայրերը, հայապատկան գեղատեսիլ դաշտերը, արծաթափայլ գետերն ամեն սևացան, նստել անդեր արյուն գուլա Հայաստան, օվկիանոսն էլ ալեկոցված, կատաղի կլանում է խղճուկ հայը, ուր փախչի, ոչ լույս մնաց, ոչ ապաստան, ոչ պաշտպան, նստել անդեր արյուն գուլա Հայաստան. Էլ մենք արդյոնք ինչու կասենք հայրենիք, որ ամեն ժամ թշնամյած դեմ չկռվինք, պետք է կռվել կամ չքանալ հավիտյան, կամ ազատել գերությունից Հայաստան։ Շերամ Էրգրի կարոտը, հեղինակ Սերոբ Վարդանյան, կատարում է Մուրադ Մշեցին։ Bye.
Ձեզ մատին առաջ խոյացավ հայոց այրոցին խաղանդորը խափանվեց մատին առաջ խոյացավ հայոց այրոցին շամպեցին զենքեր խոսեց գնդացիր իշեր ճարագուշ եղամը ծանուցիր Մուրադ Մշեցի, Արցախյան կամավորներ, կատարում է Կարեն Մշեցի։ Շոտ ճամպար ու բարակ ասկիս երազը վարմար Հայկամավորներ մեր վերքի չարը Հայկազյան մեզ տան շաղախ դուքարը Չախրով արձիվն է երկրիս ումը Նա ել տնքում է հուսում իր բույնը Եվ այս արյուն Հայրենյացողը ձեզանով է շեն Դուք են վիրավոր արձվի նման Կնացի գերհինք կաչեր աննման Այնտեղ սերովն է Եվոր մախնուտոր Այդ երամին է միազակ պարքոր Ասկյանքերով
եկան ու անցան հպարտ շարքերով, թող սև չհակնի հերոսի մայրը, չէ որ իր գրկում թե վառավ ծակը, ճախրով արծիվն երկրից ունը, նա երկնքում է հյուսում իր բույնը, և այս արյունով հողը մեզ վկա, հողը սուրպահով կանչին մաչը կա, դուք է վիրավոց արծվի նման, գնացիք երկինք քաջեր աննման, ձեր պահած երկինք նայեք դուք պարսեն, հայրենյացողը ձեզանով է շեն, դուք էլ վիրավոր արձվի նման, դնացիք երկինք կաջեր աննման, այնտեղ սերոքն է և որ պախմուտով, այդ երամին է միացակ պարկով, թափթուր թևերը թեթև զրահավոր, զորավոր և բարձրացիր, բարձրացիր, բարձրացիր և հավերժի վստահությունը շահած, նրա պատիվը բարձր պահած, արագացի գագաթից քո վճիռը որոտա, հազար անգամ եմ մերժել, մերժում եմ ու կմերժեմ, հոգևարքներն իմ բոլոր և օրհասներն իմ սև, ահա այսպիսի համազարգ տվեց մեր սրտին Համո Սահյանը։ Իսկ այս պահին առաջարկում ենք ունկնդրել Աշուխ Գևորգի այն չքնաղ երգերից մեկը, որ յուրաքանչյուր հայի շրտին թրթռում է ու հասնում մյուսի սրտին։ Հայաստան դուրդ բաց, Աշուխ Գևորգ, կատարում է Սիրանուշ Գալստյանը։ Ալևերքիս մինչ արեմ ուտ կեզ նման, չի կտնվի կրավ դիրդի
Սիան զգալիսյան և հուշերը պարային համեց։ Մեր համերգային ծրագրում տեղ գտած հաջորդ աշուղական մարգարիտն է կռունկներ երգը։ Աշուղ երամ կռունկներ կատարում է Կարեն Մշեցին։ Vai, carunque,
Եթե թույլ տաք անկեղծանամ, հաստատ մեր սրտերը միացնում այսօր շատ անկեղծ են, դրա համար համարձակվում եմ շատ անկեղծ խոսել, պարզ խոսել, առանց ինքս ինձ թարգմանելու։ Այս ընթացքում, երբ լսում էի երգը, հիշեցի Ամուսահյանի «Չքնաղ բանաստեղծություններից մեկ փոքրիկ հատված, մեկ փոքրիկ տող», այնքան խորն է ասում, որ հետո հասկանում ես, ցավոք սրտի այսօր մեր իրականության մեջ շատերը լսելով չեն լսում, լսելով չեն ընկալում, այդքան խորթացել ենք մենք իրարից, մեկս մեկից, մինչև անգամ ինքներս մեզնից, ու Սահյանի տողը հետևյալն էր ասում, թե հարցնեք, ինչ կուզեի դառնալ, կուզեի լինել հոգնած կալվորի դատարկ կուլա, թե եկեք վերծանենք, թե ով կուզենար լինել հոգնած կալվորի դատարկ կուլա։ Այս պահին առաջարկում ենք գեղեցիկ երգերի շարան Մուրադ Մշեցու և ցանկանում եմ, որպեսզի շատ չընդհատեմ, շատ չխանգարեմ ձեզ, իսկ դուք էլ մի փոքր աշխուժացնեք պարով և լավ տրամադրությամբ։ Խնդրեմ։ Սասուն ավանդական երգի պարի համույթ, Գեղարվեստական ղեկավար Անդրանիկ Մանուկյան։ Ասպեյու մանանա, դոշվիտը թագեյու
մեջ ձար մենակ եմ մոլան Համանիս նախշում լար ինչը ծիմ Ես կումար չի թողեք աս մեջ ձար մենակ եմ մոլան Երկու յարունիս աղդուտ նավեր Նորեմ տուշին է մի առավեր Ուրել նորեր կամ ճամպաս ձեր դուր Սրտի ջուրը դու ես Իմ հտքի միջին մենակ դու ես Իմ պապակ սրտի ջուրը դու ես Նմանիս նախշում լար ինչ ծիմ Ես կումոր չի թողեք աս մեր ձոր Մենակ եմ մոլոր Նմանիս նախշում լար ինչ ծիմ Ես կումոր չի թողեք աս մեր ձոր Մուրադ Մշեցի խուպ ու խուպ դադարում են Կարեն Մշեցին և Սիրանուս Գալստյանը։ Աշխարհի մեջ մոլորած է Հուպ հուպ է ձեր տան դուռը Դու խորոտ ես
Անձրևարի, անձրևարի, յարի վերին յարի, վարագարի, վարահարարի, շորը կրկին ճամին։ Անձրևարի, անձրևարի, յարի վերին յարի, վարագարի, վարահարարի, շորը կրկին ճամին։ Թե չէ ընձի վարև է, լոշվի թելով կարև է, ոտին ամուրը կապել է, յոթը ծախ շոր հարքել է, թե չէ ընձի վարև է, կապել է, յոթը ծած շոր հակել է։ Անձրևարի, անձրևարի, յարի վերին յարի, վարագարի, վարահարարի, շորը կպիճանի։ Անձրևարի, անձրևարի, յարի վերին յարի, վարագարի, վարահարարի, շորը կպիճանի։ Մուրադ Մշեցի, Շարան կատարում է, Կարեն Մշեցի։ Կարոտ չեմ թողե
Միքայել Ոսկանյանի, գինին թե պաչը, կատարում է Սիրանուշ Գալստյան։
սիրանս գալուս եմ խնդրում ջերմ ծափարություն։ Շատ ջերմ։ Ես համոզված եմ, որ այս պահին մեր հուզումները գնալով էլ ավել թանձրանում են ավել, իսկպես խտանում են մասնավորապես։ Ժողովուրդ ջան, անկեղծ ասեմ, հանակ մասխարություն չի, երբ բեմի վրա ելույթ ես ունում և տեսնում ես դահլիճում նստած այն տեսակի վարպետ արվեստագետների, որոնց ոչ ստեղծագործական ուղղություն անցել է, և ես բեմահարթակում և աշխարհի տարբեր բեմահարթակներում, որոնց կարծիքը, որոնց միտքը, որոնց իմացությունը կարծես թե մի զորավոր դատավոր եկել է դատելու, բայց միայն ժամանակ զգում ես, որ այդ դատը չկա, մնացել է ընդամենը սրտի ուրախությունը, սրտից եկող անկեղծությունը։ Եվ ուրախորենք ցանկանայի նշել, որ այսօր մեզ հետ է նաև մեր հարգելի և սիրելի երգահան, թույլ տվեք նաև ապարտորեն ասել ինչու՞ չէ կոմպոզիտոր Սասուն Պասկևիչյան, ես խնդրում եմ ջերմ ծափահարություն։ Վարպետ, ուրախ ենք, որ այսօր մեզ հետ եք, բրավո։ Բազմաթիվ երգեր, որ դուցել ու գերել են մեր սրտերը։ Մեզ հետ է այսօր մեր սիրելի Սուսանա Սաֆարյան, ես խնդրում եմ ջերմ ծափահարություն։ Մեր թատրոնի կինոյի սիրած դերասանը Ջուլիետա Բաբայանը, ես խնդրեմ ջերմ ծափահարություններ։ Աչքս այսօր այս պահին ման եմ գալիս, տեսնում, եթե հանկարծ մեկին չնկատեմ ներողություն և առանձնահատուկ պետք, այդ վաղուց եմ նկատել։ Արսեն Գրիգորյան, ես խնդրեմ ջերմ ծափահարություններ։ Մեր սիրելի Ասոն, իր ընտանիքով, իր առազատներով, մեր հրամանատարներից, մեր Արամիկ, ես խնդրեմ ծափահարություն մեր Արամիկին, հրամանատարներից, որ այստեղ է։ Ծափահարություն Ռոմիկ Մարկարյանին, հրամանատարներից։ Ես որքան գիտեմ, այսօրվա մեր հանդիսության սրահում կա մի հրաշալի անձնավորություն, որ բարի և տարի ճշտությամբ, մեղդու գրագիտությամբ առանձնահատուկ այսօր սրտի թրթիռով դիտում է մեր հանդիսությունը, մեր շատ սիրելի Թովմաս Պողոսյանը, ես մենք ձեր ջերմ ծափահարությունների վարպետին, բրավո։ Հաջորդ գիտեցիք ստեղծագործությունը, որ ցանկանում եք ներկայացնել ձեր ուշադրությանը, չկա այդպիսի մեկ սիրտ հայ, որ ես երաժշտությամբ հուզված, ապրած եմ, մասնավորապես ուրախացած եմ, պարած չունի։ Ներսիս Միսպիրյան և Էլինար Շահը, մի գեղեցիկ շարան, որ կատարել է Սիրանուշ Կայսը։
Սիրելի բարեկամներ, այսօրվա մեր համերգային, այսօրվա մեր համերգային գեղեցիկ երեկոն մոտենում է ավարտին, բայց սա դեռ վերջաբանը չէ, կա վերջաբան։ Իսկ մինչ վերջաբանը թույլ տվեք սիրով ներկայացնել մեր հրաշալի երաժշտախմբին։ Եվ այսպես հարվածային նվագարաններ Հովհաննես Աթաբեկյան, Կրոլ Տիգրան Հովհաննիսյան, Գոպալ Տվոլ Արման Սիմոնյան, Բակու Դուդուկ Տիգրան Զաքարյան, Զուռնա Բրուլ Վահան Զաքարյան, Ստեղան Շարային նվագարաններ Արտյոմ Գևորգյան և խմբի երաժշտական ղեկավար Միքայել Մայիլյան, Գերմծափահարություն մեր հրաշալի երգիչների Արմեն Մուրադյան, Արտաշես Տարանցի, Դավիթ Հակոբյան, Մարինե Մուրադյան, Գերմծափահարություն մեր ներկրոսիրով բեմահարտակ եմ հրավիրում մեր հրաշալի պարային խմբերին։ Եվ այսպես Երևանի ճարտարագիտական համալսարանի Սասուն ավանդական երգի պարի համույթ, գեղարվեստական ղեկավար Անդրանիկ Մանուկյան, Հուշեր պարային համույթ, գեղարվեստական ղեկավար Էդգար Ավետիսյան, առանձնահատուկ շնորհակալություն Արամ Խաչատրյան համերգասրահի ողջ աշխատակազմին, հանձին տնորեն Ռուզանա Սիրունյանին, ես խնդրեմ ջերմ ծափահարություններ։ Պետք է նաև առանձնահատուկ շնորհակալություն հայտնենք մեր շատ սիրելի ընկերներին, հարազատներին, ովքեր աջակցեցին այս հրաշալի համերգային ծրագիրը կազմակերպելու համար. Արտյոմ Ֆերոյան, Արմեն Մալխասյան, Տիգրան Սահակյան, Յուրա Մարկարյան, Գոր Աբրահամյան և էլի շատ-շատ հարգելի և սիրելի ընկերներ, որ աջակցեցին այսօրվա համերգային ծրագրի կայացման համար. Շնորհակալություն այն հայորդիներին, որ այս երգերը բերեցին դեպի մեզ, որ այս երգերով ջահ, անմար ջահ առեցին մեր հոգուն, մեր սրտում, կամուրջ կապեցին մեր անցյալի հետ, զիդատապարտված է այն ցեղը և այն ժողովուրդը, որ իր անցյալից մասունք արժեքներ չունի, չի կրում և դրանով չի իմաստավորում այն գալիքը, դրա համար շնորհակալություն մեր սիրելի երգիչներին, Սիրանուշ Գալստյան, Կարեն Մշեցի, և մեր այսօրվա համերգի հոգեկոչը Մուրադ Մշեցի, և համերգային ծրագիրներից ձեզ համար անցկացրեց Արսեն Ղազարյանը ձեր խոնարհ-ծառը։ Իսկ հիմա մեզ մեր հզոր թևերին բացված կտանք ու մեկ էլ խոստովանենք Համո Սահյանի զորավոր կանչով ու հորդորով, քար կկտրեք թե քարով տակ իմ քարակուռ Հայաստանին, խղճի տաճար, խնկի խորան, մեռոնի գուռ Հայաստանին, վաչկատուներ դուք մերօրյա, թող մոտ չգան խաշները ձեր, դրեն գլխից դրախտավայր, դրախտի դուռ Հայաստանին, չի կպչելու մի բից անգամ ձեր ստերի ուն ջումրից հոգու թռիչք,
սրտի մորմոք, սիրո սարսուր Հայաստանիս, մի բից անգամ չի կապչելու ձեր նենգության կուպրուծութից, ձերքը ճարտար, քրտինքն արդար, սիրտը մաքուր Հայաստանին, գտակ մեկին, որ հավատար, թե դեռ բրդե խանձարուրից մատուցել է բերդ ամրոց վանք ու մատուր Հայաստանին, խանձարուր էլ դեռ չունեիք, երբ ծանոթ էր աշխարհն համայն, Մեսրոպի լույս, Ղևոնդի խաչ, Վարդանի թուր Հայաստանին, էլ ինչ մելիք կհանդգնի հրով սրով ծնկի բերել, իմ սասնատուն, իմ սասնասար, իմ սասնածուր Հայաստանին, շատ է տեսել ավեր արձունք, ինչ կլինի, բարի Աստված, բարի աչքով մտիկ անես մեր այս մի բուր Հայաստանին. Արցիվ սլացիր տաչկա Հայաստան, ասնացական խմբերով մենք ենք թանգարան, շուն թուրքերուն տահան կարժանի հարված, ասնացական խմբերով մենք ենք թանգարան,